Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոուն է, այսօրվա թեման տղա աղջիկ սենց իրավիճակն է, մի խոսքով գնացինք առաջ. Ասմը մեկը մոտոցիկլետով ոպշում գալիս է մտ չաղ կնգայ է խփում, այս կնիկը ճղայնացած ֆռում գոռում, ասմը դու տխմար չէր կարում շրջանցեր, ասմը քուր ջան վախեցա բենզինը չէ էրիքի, ասմը Սյուզին ըստ գարասկոպի կշերք էր, իսկ ըստ կշերքի ցուլ, մողջի ենքան գեշես, որ չուչելի տեղ քեզ բոստանը կանգնացնեն, ագրավները անցած տարվա բերքն է հետ կբերեն։ Մետ տղա մի հատ աղջիկը մոտիկանում է, ոբշում ես աղջիկը բշտում է ֆռում, ասում է լսի, քեզ մետ խորդ եմ ուզում տամ, ասում է տոտուր, աղջի գոնե հետի տուր, ասում է կան չէ աղջիկներ, որ երեխու հետ նկար են գցում սայթ ու տակնը գրում են հոր քուրի գանձ, մոր քուրի հրաշք, ես շատ գիտեմ ինչ, այ բալամ հասկացան, որ քո երեխեքը չեն, դու ազաբես մի լարվի, ասում է երեկ մի հատ աղջիկը հետ վիճվեցինք, ասում է խի, ասում է դե իրար հետ մտանք լիֆտ, այս աղջիկը ֆռացած, ասես մի գուցե սեղմեիք, ասում է աշկիսը դե իրար լավ չէինք հասկացե, տղեն աղջիկն ասում է կյանքս ծնունդիդ ինչն է վեր առնում, ասում է ոչ մի բան կյանքս, հեսա ես էլ տնից դուրս եմ գալիս, դու խուստակը շատ քիչ է մնացել, էդ էլ ցանեմ վրես վերջի կաթիլներն է ու դուրս կամ տնից, ասում է լավ կյանքս, գոնե նամյո գարա ինչ ես ուզում, ասում է վախ հորը սարև, ասում է կոսմետիկան դա այն խապկանքն է, որը օգնում է կնոջը չվախեցնել շրջապատին իր բնական գեղեցկությամբ, ասում աղջիկները ատում են անձրևը, որովհետև դեմքի նաստրոյկեքը պոլնի սպրոսը անում, մի հատ աղջիկ գնում եք բախտագուշակի մոտ, ասում մի հատ ասա տենամ որ ուզով ես բախտնա բերելու, ավոյի թե սաքոյի, բախտագուշակը նայում նայում ասում բախտավոր ավոնա, որովհետև քեզ առնելու ես սաքոն, ասում նիհարելու նոր ռեցեպտ, երկու շաբթի ուտում ենք մեկ խնձոր, երեք շաբթի ուտում ենք մեկ գազար, չորեք շաբթի մեկ բաժակ կեֆիր, հինգ շաբթի կես բանան ենք ուտում, ուրբաթ կես կարտոֆիլ ենք ուտում, շաբաթ բանի խիդա կիրակի թաղում, ստղեն աղջիկան ասում է կամուսնանաս իմ հետ, ասում է տղամարդ ու մեդ ես կամուսնանամ, պետք է լինի համարձակ և հնարամիտ, ասում է իսկ դու մոռացար ոնց քեզ փրկեցի խեղդվելուց, ասում է դե հա, բայց դա դեռ չի նշանակում որ դու հնարամիտ ես, ասում է այ խեպնված, իսկ քո կարծիքով դու ինչ ես մտածում, քեզ ու բրտես գցես ջուրը, ասում է աղջի դու էլ ես աստղերը տենը, ասում է հա ռոմանտիկա չէ, ասում է այ խեպնված հելի պալատկեն գողաց հետ արել են, ասում է վայ ոնց եմ սիրում թրաշով տղեկին, ասում է աղջի վատես հելի հանգիստ թող է տերդերին, ես ընկեր անգեր հուն SMS է գրում, ասում է կյանքս քո համար մի հատ սիրուն արջուկ եմ նվեր առել, ասում է իսկ հիմա ով է գրում, դու ես գրում թե արջուկ, ասում է ինչ տարբերություն քո համար ով է գրում, ասում է դե տարբերությունը շատ մեծ է, օրինակ արջուկի փորին որ սխմեմ կասի I love you, իսկ ու փորին սխմեմ կարող է հետ տաս վրես, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։